Մի հատ այն կողմ գնացեք, հա, մենակ ես կարամ իրան հանգստացնեմ։ Մի հատ աչուկներդ ինձ նայ, աչուկներով ինձ։ Всё, պրծավ, չկան իրանք։ Քշ, էբր քշ, էբր քշ։ Ատամս ցավում է, մտածում եմ գնամ այս քանի օրա Զուբիկա բանի մոտ։ Բայց վախում եմ, ես միշտ իրանցից վախեցել եմ։ Բարև ձեզ, կներեք էլի, ուղղակի ես չափից դուրս մաքրացել եմ, դրա համար ուշացա, տներն էի հավաքում, ճաշ էի սարքում։ Նստեք։ Մերսի։ Всё, հանգստանում ենք, всё, պրծավ սաղ։ Նայ ինձ, իմ աչքերը ստեղ չեն, ստեղ։ Չիպս կուտես։ Վայ, մերսի, մի հատ պուճուր վերցնեմ, դիետայի վրա եմ, էլի։ Կշտացա արդեն։ Կարաս ամբողջը ուտես։ Հա, վայ, ապրես։ Նայ, էն ով ա։ Ուրա։ Դու մեքենա ունես, չէ՞։ Հա։ Կարամ գամ քո մեքենայի հետ բիբիկան սղմեմ, բիբի։ Հա։ Մերսի, միշտ երազել եմ։ Վայ, դուրս անձրև, հա։ Ամպիկները լացում են։ Ո՞վ է ամպիկներին նեղացրել։ Դու ես եղել։ Ատատատ, ատատ։ Գիշեր, բոլորը փակում են իրենց աչքերը։ Վայ, երեխեք, շատ մութ ա, ես վախում եմ մթությունից, կարամ բացեմ։ Այ։ Ինչ ես խնդում, ես իսկականից տենց եմ փռշտում։ Դու վատն ես։ Արի կռվենք։ Ող, ձեռքս վնասեցի։ Էս ի՞նչ ա եղել ձեռքդ։ Վայ, տեսակ ձեռքս։ Հեչ, ուղղակի մի քանի օր առաջ համարյա մեքենայի տակ էի ընկնում։ Ձեզ հանձնարարվել էր որևէ գրողի մասին գրել կենսագրական։ Ես կարամ պատասխանում, կներեք։ Ես գրել եմ P. Diddy-ի մասին, երեխեք, որովհետև ինքը սպիտակ փարթիներ ա կազմակերպել, իսկ ես սիրում եմ սպիտակ գույնը, տենց իրա մասին եմ պատմելու, տարբերվող եմ, չէ՞։